Իրավապահները հայտարարում են, որ 23 խոզարկությունների արդյունքում անդիմադիր ազգային ժողովորդավարական เบվերի գրասենյակ ծառայող տարածքում, ինչպես նաև օրերս նոր նորքի ոստիկանության բաժին զինվաստներ խուժման փորձ կատարած 3 տղամարդկանց եւ նրանց հետ կապված մի շարք այլ անձանց բնակարաններում զինամթերքի սխեմաներ, պլաններ, թմբրամիջոցի նմանվող զանգվածներ են հայտնաբերել։ Խնճական կոմիտեի խոսնակ Գոր Աբราհամյանը ազատության հայտարություն տեղեկացրեց, որ մասնավորապես เบվերի գրասենյակում հայտն բերել են երկու մարտական նրնակ եւ քնության համար հետաքրքրություն ունեցած բազմաթիվ փաստածхտեր եւ առարկաներ, որոնց բովանդակությունը սակայն չեն բացահայտում։ Մանրամասնել բնականաբար այս բայ դրությամբ չեմ կարող հասնել, թե այդ խոզարգության ընթացքում հայտնաբերված իրերը, առարկաները, գրությունները, նշագրումները նայ վազը զինամթերքը իրենցից ինչ է ներկայացում են, են իմաստով, թե որքանով են օրինակացնակ որ զենքերը օրինական կամ անօրինական, դրանք դեր քննությամ կը բաժվեն։ Ավելի ուշ BVER-ը հերուանք վորակեց կոմիտեի հայտարարությունը պնդելով, թե իրենց գրասենյակ ծառայող որևէ տարածքում խուզարկություն չի արվել ուստի որևէ զենք զինամթերք եւ քնության համար հետաքրքրություն ներկայացնող բազմաթիվ փաստաթղթեր եւ առարկաներ չեն կարող հտնաբերվել։ Իրաքի օրը նորնորքի ոստիկանության բաժին զինված ներխուժման փորձ կատարած 3-րդ թղամարդիկ ազգային ժողովրդավարական բևերի աջակիցներ են տեղեկությունը հենց ԱԺԲ-ից էին հաստատել։ Ոչ բևերից, ոչ էլ իրավապահ կառույցներից, սակայն չի պարզաբանում, կոնկրետ ինչ էին պահանջում զինված թղամարդիկ։ Խնչական կոմիտեն վարույթը նախաձեռնել է ահաբեկչության հդկանիշներով։ Այսօրվա տարածած հաղորդագրությունում պատմում են, որ իրենց ձևակերպում հակաիշխանական հայացքներ ունեցող Ստեփան Հովակիմյանը բարդեց Վորքյանն ու Արթուր Մովսիսյանը հանրային իշխանության մարմինների գործունեությունը կազմալուծելու նպատակով մարտական նրնակներով մուտք են գործել նոր նորքի բաժնի վարչական շենքը սպառնալով պայթեցնել Խնճականը երեք վախուզարկություններից նաև լուսանկարներ է հրաπαրակել։ Զինամթերքից բացի այստեղ зерքով նկարված թղթեր էին։ Մեկի վրա զենքի անուններ են գրված, միուսում պատկերված է հանրապետության հրաπαрақը զուգահեռ փողոցներով։ Հիմքեն արդյոք այս թղթերը յենթադրելու որ ահաբեկչական գործողության սխեմա է bâtը հայտվել։ Խնճական կոմիտեից հայտնեցին։ Խնություն ընդանում է ամբողջ ցավալով։ Յենթադրություններ անել չեն կարող։ Որը այդ հարցերի պատասխանները մենք կստանանք, որովհետև նա նամասն է թեկությունները փոխանցել է Չերբախում նախաքանություն շահերի։ Խուզարկություններից բացի 10-ից ավելի հարցակնություն են արել, բայց այս դեպքում էլ քնչական կոմիտենցի բացահայտում թե ովքեր են հարցակնվածները եւ արդյոք նրանց մեջ է նաեւ Բևերի առաջնորդ Ժիրայ Սեֆիլյանը։ Քնչական կոմիտեից նաեւ հայտնեցին, որ այս պահին горцов կասկադյալեն նռնակներով նոր նորքի բաժին գնացած տղամարդիկ, որոնցից երկուսը դեռ հիվանդանում են։ Նրանք տուժել ինքն իզկ بەرած նրնակների պայթյունից առողջապահության նախարարությունից տեղեկացանք որ մեկի վիճակը ցանր է սակայն երկուսի կյանքին էլ վտանգ չի սպառնում դեպքից երկու օր անց միջնորդություններ են ներկայացվել դատարան նրանց նկատմամբ քրեական հետապնդում սկսելու ահաբեկչության եւ զենքի ապօրինի շրջանառության հոդվածներով բազմաթիվ նաեվ փորձակհնություններ են նշանակված որոնք իհարկե Ականը որ հartsերի պատասխաններ դեր պիտի տան։ Անդիմադիր ազգային ժողովորդական բևեռն ավելի քան կես տարի է իշխանությունների հերաշման պահանջով ազատության հրաπαրակում շուրջ Ջորյանը ստացույց է անում։ Հենց այդտեղից բարբերաբար ուղիղ եթերներ են կազմակերպում հartsազուրիստներ անում։ Տավուշի հատվածում հնարավոր ցամանազատման մասին խոսելիս ԱԺԲ-ն դիմադրության կոչ է անում։ Նոր նոր քիվոստիկանությունում տեղի ունեցածը, սակայն, Պորտկում զգացմունքային հողի վրա տեղի ունեցած դեպք են որակել։ Այսուհետ ես մեքնող իրենց մեխանիտիկ մասնագետներին Բերման ընթարկելու պատճառով։ Բևերի հիմքը դարձած Սասնաձerrի խമ്പավորումը 2016 թվականին ոստիկանական գունդեր գravel։ Այդ ժամանակ 3 ոստիկան զոհվեց։